Արձագանք ունեք, Վարդանյան։ Շնորհակալ եմ, պարոն Հարապետյան, տեսեք, 6 անդամ եք նշել, պարզ թվաբանական վերլուծություն անենք, հանած նախագահան տակը մնում է 5։ Վարդանյան, հազար ներողություն, հարգելի գործընկերներ, որոնք անդադ բողոքում են առայն, որ ազգային ժողովը թույլ չի տալիս, որ իրենք իրականացնեն իրենց բնականոն լրագրողական գործունեությունը։ Դուք հիմա կոնկրետ կներեք, էլի խանգարում եք, անդադ խոսում եք։ Խնդրում եմ։ Խնդրեմ, պարոն Հարապետյան։ Պարզ գործողություն անենք, դուք ասում եք 6 անդամ։ 6 անդամից նախագահին հանեցինք, որ կառավարությունն է առաջադրում, տակ մնաց 5 անդամ։ 5 անդամից ըստ այս փոփոխության առաջարկում է կառավարությունը 1 անդամ, երկրորդ առաջարկում է իշխող խմբակցությունը 2-րդ անդամ, երրորդ առաջարկում է ընդդիմությունը 3-րդ անդամ։ Նախագահի հետ եղավ 4։ Հիմա գալիս ենք նորից հերթականությունը։ Կառավարություն 1 անդամ եւ իշխող մեծամասնություն 1 անդամ։ Այսինքն հենց հասավ երկրորդ առաջադրման, որ ընդդիմությունը պետք է առաջադրի, ստից կտրեցինք թելը եւ ասացինք, որ 6 անդամ է լինում։ Ինչն է խանգարում, որ 7 անդամ դառնա, որպեսզի լիարժեք իշխող եւ ընդդիմադիր խմբակցությունները ունենան հավասար հնարավորություն, ի վերջո կառավարությունը ունի արդեն 2-3 ներկայացուցիչ այնտեղ, նախագահ եւ 2 անդամներ, կամ դարձնենք 5 եւ ավարտենք այստեղով, որ իշխանությունն էլ չունեն այդ հնարավորությունը, իշխող խմբակցություններ չունեն այդ հնարավորությունը, կամ եթե տալիս ենք իշխող խմբակցությանը երկրորդ անդամին առաջադրելու իրավունքը, նույն իրավունքը վերապահենք նաեւ ընդդիմությանն էլ, համ դրանով նաեւ հանձնաժողովի տրամաբանական կենտ թվին կգանք, 7 անդամի պարագայում, հետո 7-ը լավ թիվ է ի վերջո, կամ 5 դարձնենք, կամ 7, որպեսզի նաեւ իրավունքների տեսակետից պաշտպանվի սա։ Առաջարկը կարծում եմ ընկալելի եղավ։ Ընդհանուր առմամբ նորմալ է, որ այս փուլում գոնե այս երկու օրենքների տրամաբանությամբ է ներկայացում։ Իհարկե հետագայում մենք պետք է քննարկենք ընդդիմություն իշխանություն հարաբերությունների հարցում, ի վերջո պարլամենտական կառավարման համակարգում փոխադարձ զսպման համակարգը ոչ թե գնում է կառավարություն պարլամենտ, այլ իշխանություն ընդդիմություն հարթության մեջ։ Ի վերջո կառավարությունը մեծամասնության վստահությունը վարող թիմն է։ Չի կարող էլի մեծամասնությունը պարլամենտում լինելով հակակշռել կամ զսպել իր թիմին։ Այստեղ զսպման համակարգը պետք է գործի պարլամենտում, ընդդիմություն, իշխանություն, կամ իշխանության խմբակցություն փոխադարձ զսպումների համակարգով։ Հետաբար սա տրամաբանական կարող է լինել, եթե միջև քվեարկությունը այս մասով ձեր առաջարկը լինի։ Իսկ ընդհանուր առմամբ նորից ուզում եմ ասել, որ շատ կարևոր է երկխոսությունը եւ այո, ես էլ եմ այն բանի կողմնակիցը, որ կարևոր օրենքների մասով եթե կա այդպիսի հնարավորություն, որ քննարկումների հիման վրա գալ կոնսենսուսի, դա շատ լավ բան է։ Հիմա այս դեպքերից մեկը սա կարող է լինել այդ դեպքերից մեկը, կոնկրետ այս առաջարկի մասով։ Ինչ վերաբերում է երկրորդի մասով ձեր ներկայացած հիմնավորմանը, անշուշտ իմ համար ընդունելի չէ, հասկանում եմ, բայց ընդունելի չի, որովհետև օրինակ ստանդարտները անկախ ամեն ինչից պետք է կիրառելի լինեն պետական նաև բոլոր մարմինների համար։ Եվ հիմա այդ կոնկրետ այդ դրույթը ինքը խնդրահարույց է դարձնում ստանդարտների կիրառման տեսակետից։ Եթե խնդրահարույց չի դարձնում, խնդրեմ պարզաբանում այս մասով ավելի հստակ, որովհետև տպավորությունը, որ այս կիբեռանվտանգության մասին օրենքի հոդվածները, կարգավորումները, բոլորը, խոսք չի գնում մենակ պետական մարմնի կարգավորման տեսակետից, վերահսկողության տեսակետից, այլ ստանդարտների, այլ գաղտնիության օրինակ պահպանման այլ կանոնների, որոնք
ստանդարտների ներքո կարող են շատ ավելի լայն լինել, քան զուտ միայն առանձին օրենքներով կարգավորումներ։ Սա է առաջարկի իմաստն ու տրամաբանությունը, որն եղել է։ Խնդրեմ, պարոն Հայրապետյան։ Պարոն Մինասյան, վերջից գալով ասեմ, որ այդուհանդերձ անում եմ այդպիսի պնդում, որ ստանդարտները կիրառվելու են բոլոր մարմինների վրա եւ այն կենտրոնը, որի մասին նշեցի, կիբերպաշտպանության ազգային կենտրոնը հենց այդպես էլ առաջնորդվելու է, այսինքն այդ լիազորությունները ամբողջությամբ ունենալու է եւ գործելու է այդ ստանդարտներով, իսկ նոր ձևավորվելիք մարմնի անդամների տեխնացուների ընտրության կարգի հետ կապված ասեմ, որ ես էլ եմ կողմ, որ 7-ը լավ թիվ է, բայց ավելի մեծ թվեր կան, որ էլի ինձ դուր են գալիս, բայց դա չի նշանակում, որ մենք կարող ենք, այսինքն դիտարկել անընդհատ ավելի մեծացնելու հնարավորությունը եւ ես ասեմ, որ գուցե հանձնաժողովը ինքը որոշի 6 թիվը սահմանի, թե պահպանի 5 թիվը։ Մեր մոտեցումը հավատացնում եմ ձեզ չի եղել, որ երկրորդ փուլով ընդդիմության ինչ-որ բան սահմանափակել։ Կառավարության դուք շատ խորացաք իրականում։ Կառավարության ներսում այդ վարժությունը չի արվել։ Կառավարության ներսում դիտարկվել է ձեր առաջարկը եւ հնչել է առաջարկ, որ մեկ տեղով ավելացնենք, որպեսզի ապահովենք անհրաժեշտ ներառականություն այս process-ի, հաշվի առնելով նաև մեր երկրի պարլամենտական կառավարման ձևը եւ տրամաբանությունը եւ ինչու ոչ նաև ես խոսեցի այդ քաղաքական մշակույթի մասին, արձանագրելով նաև ձեր լիագումար նիստերի ընթացքում հնչեցրած այն միտքը, որ դուք մշտապես դրական եք արտահայտվում, հատկապես երբ ազգային անվտանգության հետ կապված նախագծերը բերում գործադիրը եւ այստեղ եւս դրական եք տրամադրված, պարզապես կարեւոր է, որ ընդդիմությունը եւս իր ընդդիմության մասնակցայնությունը եւ ներառականությունը ապահովված լինի։ Հավատացնում եմ ձեզ, այդտեղ որևէ եւ ես վստահ եմ դուք ինձ հավատում եք, որևէ դավադրություն չկա, որ հանկարծ որևէ երկրորդ փուլով հնարավորություն չտա առաջադրելու։ Հասկանալի է, միևնույն է, ազգային ժողովը ընտրում է եւ այդտեղ այլ ենթատեքստեր խնդրում եմ չփնտրել, հավասար ձայների պարագայում պարզապես հանձնաժողովի նախագահի ձայնը վճռորոշ է լինելու։ Սա է ամբողջ տրամաբանությունը։ Հայլ հարցեր, պարոն Հայրապետյանին։